Ազատազենը ստեղծել ենք պատերազմից հետո, որ զենքի մշակույթը բերենք Հայաստան ու դրանով ամրապնդենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Արարի հետ համագործակցում ենք Ազատազենի սկսելուց, կարելի է ասել, զուգահեռ, տարբեր կրթական պրոյեկտներ ենք միասին արել։ Վերջի քննարկման ժամանակ Արարին առաջարկեցինք, որ ոչ թե հովանավորեն ինչ-որ պրոյեկտ, այլ օգնեն ստեղծենք գործիք, որով մենք կհովանավորենք մեր պրոյեկտները, ու հենց այդ գործիքի մեջ իրար հետ կանգնացենք, Ազատազենի ռազմախանութում ենք հիմա։ Ռազմախանութի նպատակը մեր հայրենակիցներին գրագետ զինելն է, ոչ թե զենք, զինամթերք վաճառելը։ Ազատազենի հրաձգանի տարածքի խանութը մեկ ամիս չկա որ բաց է, բայց արդեն հարյուրավոր հայրենակիցներ գնել են փամփուշտ կամ աքսեսուարներ, իսկ տասնյակ մարդիկ արդեն գնել են զենք ու այդ զենքով գալի մարզվում են։ Ազատազենը մենք պատերազմից հետո բացել ենք որպես հանրային հրաձգարան, ու եթե հայ մարդը ունեցել է այդ գիտակցությունը, որ զինվի, ինքը կարողանում է գալ այստեղ ու մարզվել, օգտվել Ազատազենի ենթակառուցվածքներից անվճար։